Հարյուրավոր հայ ցուցարարներ ուրբաթ երեկոյան փակել են Փարիզի Էթուալ հրապարակը, որտեղ գտնվում է հաղթանակի կամարը։ Էրդողան ահաբեկիչ, Ալիև մարդասպան, վանկարկում են հայերը Ֆրանսիայի կառավարությունից պահանջում օր առաջ ճանաչել Արցախի անկախությունը։ Հայաստանի ու Արցախի դրոշներով մարդկանց ցույցը մեկ ժամ անկանոն է դարձրել աշխարհի ամենահայտնի պողոտայի Շանզելիզեի երթևեկությունը։ Աշխարհի ուշադրությունը ևս մեկ անգամ հրավիրելով թուրք-ադրբեջանական ահաբեկչության վրա։ Երթևեկությունը վերականգնելու համար ցույցին ստիպված են եղել միջամտել իրավապահները։ Հաղթելու են Արցախը, Հայաստանը, Ղարաբաղը մերն է, պաստառներով փողոց են դուրս եկել նաև Լիոնի հայերը։ Նրանք Եվրանյուզից պահանջում են դադարեցնել ապատեղեկատվության տարածումը։ Մենք պատրաստ ենք պաշտպանելու Հայաստանը եւ Արցախը։ Արցախի ու Հայաստանի կողքին է նաև Վիեննայի հայ համայնքը։ Նրանք նամակով դիմել են Ավստրիայի նախագահին, կանցլերին, պահանջել են ճնշում գործադրել Թուրքիայի եւ Ադրբեջանի վրա։ Հաղթելու ենք։ Հարյուրավոր Լիբանանահայեր էլ Բեյրութում են իրենց բողոքի ձայնը բարձրացրել ընդդեմ Թուրքիայի, որ վարձկան ահաբեկիչներ է ուղարկում Արցախ։ Նրանք ավտոերթով շարժվել են Ադրբեջանի դեսպանատան մոտ։ Իսպանիայում Թուրքիայի հյուպատոսարանի մոտ բողոքի ակցիա են կազմակերպել Ասերնասիոն կուսակցության անդամները։ Աշխարհին կոչ են անում ճանաչել Արցախի անկախությունն ու զսպել թուրք-ադրբեջանական ագրեսիան։ Ակցիայի մասնակիցներին միացել են Մալագայում բնակվող հարյուրավոր հայեր։ Հայաստանը, լինելով առաջին երկիրը, որն ընդունել է քրիստոնեությունը, այսօր պայքարում է ամբողջ Եվրոպայի ու քաղաքակիրթ աշխարհի փոխարեն քրիստոնեական արժեհամակարգը պահպանելու համար։ Մենք պարտավոր ենք լինել հայերի կողքին ու վստահ եմ, հաղթելու ենք։ Լիլիթ Խալաթյան, Հայլուր։